Սա մեր 960 մոտ 900 մոտ 1 կիլոմետրանոց ճանապարհն է, որը այստեղ արդեն մեր Սարալանջն է, այստեղ մեր Մարաշն է։ Մենք այս ճանապարհով Սարալանջը կապում ենք Մարաշին եւ կենտրոնի շնող գծերը այստեղից։ Եվ կենտրոն բարձացողները Մարաշից, Մարաշ դեպի, այս ճանապարով շրջանցելու են Արմենակյանը, որը ավելի թեթևանալու է։ Երևանի քաղաքապետարանի շին բարեկարգման վարչության պետի ձեռքի տակ առաջիկայում կառուցվող այլընտրանքային ճանապարհի նախագիծն է։ Մայրաքաղաքի ամենածանրաբեռնված փողոցներից մեկը Արմենակյանը բեռնաթափելու համար Գարեգին Հովսեփյան փողոցը կմիանա Սարալանջի շրջանցիկ ճանապարհին, Նորք Մարաշը կապելով կենտրոն և Էրեբունի վարչական շրջաններին։ Բոլոր Նորք Մարաշցիները, երբ մեզ լսեն, հասկանալու են ինչի մասն է խոսքը։ Սա դեպրեսիա է առաջացնում արդեն։ Երբ որ դու 2-3 ժամվա ընթացքում 10 մետր չես կարողանում առաջ շարժվել, որովհետև մի կողմից նոր Նորքից են գալիս միանում այդ գծին, մյուս կողմից Սարալանջից են գալիս միանում այդ Արմենակյան փողոցին, եւ մենք ունենում ենք իրական կատաստրոֆա։ Խորեն Գրիգորյանի խոսքով մրցույթը կհայտարարվի փետրվարին, շինարարական աշխատանքները կսկսեն ապրիլին, իսկ հունիսին մարաշցիները կօգտվեն այդքան անդրաժեշտ ճանապարից։ Ամբողջ Մարաշը ծանրաբեռնվածությունը թեքվելու է դեպի այդ մեր նոր գծած ճանապարհը, որով իջնելու են Սարալանջ, եւ այդտեղից է կենտրոն մուտքը լինելու, եւ այդտեղից է կենտրոնից ելքը լինելու։ Այդ ճանապարհը երկու խնդիր է լուծում. Մեկը Արմենակյանն է թեթևանում, եւ երկրորդը արևելյան կողմում ապրող մարաշցիները ավելի հեշտությամբ են հասնելու կենտրոն եւ ավելի հեշտությամբ են վերադառնալու Մարաշ։ Մինչև տարեվերջ կկառուցվի նաեւ երկրորդ այլընտրանքային ճանապարհը։ Նոր Նորքի Գյուրջյան եւ Շոպրոն փողոցների միացման հատվածից ճանապարհ կկառուցվի դեպի Միասնիկյան պողոտա, որտեղ նախատեսվում է նաեւ ուղեանց ունենալ։ Սա Գյուրջյանից իջնելու ենք Նորքի հիվանդանոցի հետևով, այս ճանապարհով գալու ենք այստեղով, ու այս հատվածով իջնենք Միասնիկյան պողոտա։ Սա այն էստակադա կոչվողն է, սա դեպի Մարաշ բարձացող գիծն է։ Մարաշից իջնողը այսպես իջնելու է մտի Միասնիկյան։ Ոլորտի պատասխանատուի համուզմամբ այս ճանապարհը էապես կթեթևացնի Երևանի ամենախիտ խցանման էպիկենտրոններից մեկը։ Մենք նախատեսում ենք ճանապարհի 5 խողովակներ տարբեր տեղերում, որպեսի հետագայում ենթակառուցվածքների պատճառով մենք չունենանք ընդհատված ճանապարհներ, այսինքն ճանապարհների կտրվածքներ չունենանք։ Եվ այդ խողովակները, եւ հետագայում նաեւ լուսավորության հարցն ենք լուծելու։ Այս նախագծի շինարարական փուլը կսկսի հունիսին, իսկ արդեն տարեվերջին քաղաքացիները կերթևեկեն նոր ճանապարհով։ Խորեն Գրիգորյանը վստահեցրեց, կառուցվող ճանապարհները խցանումների առիթ չեն դառնա, հիմնական աշխատանքները իրականացվելու են գիշերները։ Լիլի Դանելյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։